Բարև ձեզ, եթերում չեմպիոնի հետն է։ Այսօրվա մեր հաղորդումը սկսում ենք ոչ թե մարզադահլիճից, այլ ֆերմայից։ Մեր չեմպիոնները նույնպես տարբերվում են, նրանք սպորտից բացի զբաղվում են նաև անասնապահությամբ։ Երկու եղբայր, երկու չեմպիոն, մի մեծ պատմություն։ Մեր չեմպիոնները Սամվել եւ Գասպար Տերտերյաններն են։ Բարև չեմպիոններ, սովորաբար ձեզնից հարցազրույց են վերցնում ոչ թե ֆերմայում, այլ մարզադահլիճում։ Մի տեսակ անսովոր չի։ Անսովոր է, բայց փոքր վաղտվանից շատ եմ սիրել այս գործը, փոքր 12-13 տարեկանից այս հայրիկս որ գնում էր անասուն առնելու տենց կամ հողագործության մեջ, վերջնի ես գնում էի հետը, թե հողագործություն լինի, թե անասնապահության այդ գործում, ամեն գործի մեջ սիրել եմ, օգնել եմ իրենց։ Շատերը ձեզ գիտեն որպես չեմպիոններ, իսկ ովքեր գիտեն, որ դուք նաև զբաղվում եք անասնապահությամբ։ Ընկերները, մարզիչները գիտեն բոլոր, ում հետ որ շփվում ենք բոլորն է գիտեն, ով մեզ ճանաչում են։ Ձեր օրը որտեղից է սկսվում, մարզադահլիճից թե ֆերմայից։ Որ հավաքների չենք լինում, առավոտյան ֆերմայում անասուններին կեր ենք տալիս, հետո գնում ենք մարզումների։ Ֆերմայում որ աշխատանքն եք անում անձամբ առանց որևէ մեկի օգնության։ Կերակրելը անասուններին։ Սամվել ավելի դժվար է գորգում թե ֆերմայում։ Չէ, դժվար է գորգում։ Գասպար, փաստացի քո երկրորդ կյանքն էլ ֆերմայում է։ Հեշտ է այստեղ։ Ճիշտն ասած, սպորտը ինձ թվում է ավելի դժվար է, որովհետև այնտեղի մարզումները շատ դժվար են, մանավանդ մեր սպորտը, ըմբշամարտը, ինձ թվում է, որ աշխարհում բոլոր սպորտաձևերից ամենադժվարն է, իսկ սա էլ իր դժվարությունն ունի, իր պրոֆեսիոնալություն ունի, որ պետք է այս գործի մեջը ամուր լինես, որ կարողանաս ճիշտ այս ամեն ինչը կազմակերպես, բայց փառք Աստծո, ինչ տեսել ենք մեր ծնողներից, ինչ այդ ամեն ինչը կողքից մեր աչքով տեսել ենք, հիմա փորձում ենք նրանց նմանվենք, որ հետագայում սպորտից հետո կարողանանք այս ամեն ինչին տիրություն անենք եւ ավելի առաջ տանենք այս ամեն ինչը։ Երբ մրցումների չես, օրդ սկսում է ֆերմայում։ Ոնց ես հասկանում կենդանիների լեզուն։ Ճիշտն ասած, երբ հավաքների չենք լինում, հիմնական տանն ենք լինում, ընտանեկան այս գործերի մեջ, ինչ որ ստեղծել են մեր ծնողները, եւ փորձում ենք նրանց թեւութիկունք լինենք, եւ այս ամեն ինչն էլ ավելի շատ եղբայրս ավելի շատ այս գործի մեջ հմուտ է եւ նրա մոտ ավելի շատ լավ է ստացվում թե անասունների լեզուն հասկանալը, թե կերի process-ով նրանց կերակրելը, ես ուղղակի ավելի շատ կողքից ինչով կարողանամ, ինչով որ կարում եմ օգնում եմ, բայց Սամը ավելի շատ է այս ամեն ինչի մեջ, շատ է գործը սիրում, բացի սպորտը, նա այս կյանքով ապրում է, ես ֆերմայի կյանքով ապրում է, թե նրանց մորթելու, թե միս կտրատելու, թե ամեն ինչը նրա մոտ շատ լավ է ստացվում, պրոֆեսիոնալ, նաև ճիշտ է, ինքը այդ գործով չի զբաղվում, հիմնական ըմբշամարտն է, բայց ով որ այդ գործով ամեն օր զբաղվում է, ինքը նրանցից էլ ավելի շատ այդ գործը կարողանում է գլուխ բերել եւ դրա մոտ շատ լավ է ստացվում։ Իսկ որն է ավելի շատ եկամուտ բերում, անասնապահությունը թե սպորտը։ Սպորտը եկամուտի հետ հարաբերած կապ չունի, ես սպորտով զբաղվում եմ ոչ թե եկամուտի համար, այլ որ կարողանամ իմ ազգի պատիվը բարձր պահեմ, իմ ընտանիքին կարողանամ ուրախացնեմ, հարազատներին, երկրին, կարողանամ երկրից դրոշը բարձր պահեմ, որ ինձ ճանաչեն իմ այդ տարած լավ բաների համար սպորտում։ Իսկ սա արդեն երկրորդ հական է, որ վաղը մյուս օր սպորտից հետո կարողանամ այս ամեն ինչը առաջ տանենք երկու եղբայր եւ մեր ծնողներին ավելի շատ ուրախացնենք մեր անցած ճանապարհով։ Գիտեմ, որ սպորտից բացի նաև լավ մարզադահլիճ ունեք, որտեղ եթե հավաքների չեք, մարզումների չեք, մարզումներն անցկացնում եք այնտեղ ու փորձում կատարելագործվել։ Գնանք այնտեղ, մեր զրույցը շարունակենք այնտեղ ու նաև մարզվենք։
Ես մեր հերոստատիտողներին հիշեցնեմ, որ Գասպար Տերտերյանը երիտասարդների աշխարհիկ չեմպիոն է, Սամվել Տերտերյանը երիտասարդների Եվրոպայի չեմպիոն։ Տղաներ, հաճախ եք այստեղ մարզում անում։ Դե երբ հավաքների չենք լինում, հավաքներից գալիս ենք, հանգստանում ենք մի քանի օր, վերականգնվում ենք։ Մեր էջմիածնու մարզումների հետ միասին, երբ որ չենք հասցնում գնանք Երևան ֆիթնես ակումբ մարզվելու, այստեղ ամեն պայմանը կա, որպեսզի լիարժեք մեր մարզումները անցկացնենք եւ ոչ մի բանով չի զիջում, ինչ որ մեզ պետք է մեր սպորտաձևի մեջ, որ մենք կարող ենք դրանով մարզվել, այդ ամեն ինչը այստեղ կա եւ դրա հետ միասին ունենք շոքեբաղնիկ, բասեին, որ մարզումից հետո կարող ենք այդ ամեն ինչից օգտվել եւ այդ ամեն ինչով մեր պարապմունքը լիարժեք լինի։ Գորգային մարզումները անցկացնում ենք մարզադահլիճում, որտեղ որ մարզվում ենք, իսկ ուժային մարզումները փոխարինում ենք այստեղ, մեր զալում ենք մարզվում։ Որ մարզասարքի վրա է սիրում աշխատում։ Հիմնականում բոլոր մարզասարքի վրա էլ մարզվում ենք։ Սամվել, վերջին հաղթանակը քունն է։ Դարձար Եվրոպայի չեմպիոն, այն էլ հաղթեցիր ադրբեջանցի մրցակցի եզրափակիչում։ Ինչ հիշողություններ կան այդ եզրափակիչից։ Շատ լավ հիշողություններ, շատ ուրախ էի, բայց չեմ մտածում ադրբեջանցի, ռուս կամ վրացի, գորգ եմ դուրս գալի միայն հաղթանակի համար, շատ ուրախ էի։ Կասպարի հետ եղբայրական մրցակցությունը տալավ քեզ դեպի չեմպիոնություն։ Կասպարի հետ շատ պարապմունքների վաղ շատ ենք մարզվում իրար հետ, հիմնականում իրար հետ զույգ ենք ամեն սաղ պարապմունքներին, շատ է ինձ օգնել։ Կասպարը ինչ խորհուրդ է տվել եղբորը կարևոր մրցաշարից առաջ։ Դե Սամվելը այս մրցաշարից առաջ շատ պատրաստ էր, քանի որ 23 տարեկանների Եվրոպան, որ գրավեց երկրորդ տեղ, այնտեղ հաղթեց ուժեղ տղաների տիտղոսակիր գործող Եվրոպայի եւ աշխարհի չեմպիոնին, մենք ճիշտ ասած հույս չունեինք այդքան, որովհետեւ նրա տարիքը եւ նրա փորձը, ոնց որ ասած, որ այսպես նայում ենք, չէր համապատասխանում այդ իրեն վարած գոտեմարտին, բայց մրցաշարը Սամվելը ցույց տվեց, որ կարող է այդ ամեն ինչից մի քանի անգամ ավել, ինչ որ մենք իրեն տեսել ենք մարզումների ժամանակ, մի քանի անգամ ավել նա գորգի վրա այդ ամեն ինչը ցույց տվեց եւ հաղթեց այդ ուժեղ մրցակիցներին եւ եզրափակչում էլ կարող էր հաղթանակի հասնել, 1-1 հաշվով պարտվեց եւ արդեն այստեղ երիտասարդների առաջնությունում, քանի որ այնտեղ այդպիսի լավ հանդես էր եկել, այստեղ մեր վստահությունը չեմպիոնականի ավելի շատ էր, վստահ ենք, որ պետք է չեմպիոն լինի, ուղղակի իրեն այդպես միշտ իրեն մոտ չենք խոսում, որ բոլորից ուժեղ ես, պետք է անպայման հաղթես, քանի որ այդ ամեն ինչը մարզիկին կարող է տանել լարվածության, ես իմ վրա եմ վերցնում այդ ամեն ինչը, որովհետև ես այդ ամեն ինչի միջով անցել եմ, եղել եմ շատ ուժեղ երիտասարդների մրցաշարերի ժամանակ եւ շատ ցանկության դեպքում, որ ուզեցել եմ չեմպիոն դառնամ, ինչ որ միած սխալ եմ թույլ տվել շատ ուզելուց, եզրափակիչներում մանավանդ եւ չեմ կարողացել չեմպիոն դառնամ եւ այդ փորձը ես փոխանցել եմ իմ եղբորը, որպեսզի նա այդ սխալը թույլ չտա եւ կարողանա դառնալ հաղթող եւ փառք Աստծո կարողացանք այդ նույն տակտիկայով, որը որ ես այդտեղ սայթակել եմ, այդ նույն սայթակումը Սամվելը թույլ չտա հոգեբանորեն եւ կարողանա դառնալ հաղթող եւ ստացվեց։ Սամվել, երիտասարդների քնչեփ 23 տարեկանների առաջնությունն արծաթը քեզ մոտիվացրեց դեպի չեմպիոնություն ցավը ճանապարհի։ Ավելի շատ փորձ էր ինձ համար, ավելի շատ վստահություն, ես երիտասարդների Եվրոպայի առաջնությանը ավելի հանգիստ էի մոտիկացել 23-ների Եվրոպայից հետո, որովհետև այն տղաների հետ, որտեղ այնտեղ մրցեցի, այստեղ արդեն ավելի, չեմ ասի թույլ, ավելի փորձով ավելի ցածր մարզիկներ էին, ավելի հանգիստ էի, էլի։ Մենք այստեղ տեղափոխվեցինք ֆերմայից, ձեր օրը նաև այնտեղ է անցնում։ Ֆերման ձեզ ուշ տալիս է։ Ճիշտ ասած, մարզումներից հետո, երբ որ միշտ այդ սպորտի մեջ ես առավոտից մինչև իրիկուն, ամեն օր այդ դրա մեջ ես լինում, որ գալիս ես տուն, արդեն ոնց որ ասած, պետք է մի քիչ ցրվես, կտրվես այդ ամեն ինչից, որպեսզի միտքդ մենակ այդտեղը չլինի, դա արդեն ծանրաբեռնվածություն է լինում,
իսկ այս ֆերման, այս ամեն ինչը որ կա, գնում ես, ոնց որ անասուններին կերակրեցինք, այդ ամեն ինչը ոնց որ ցրում է քեզ, այդ կտրվում է սպորտից, չես մտածում քո հակառակորդների մասին, այդ քո հոգեվիճակի մասին եւ հաջորդ հավաքին արդեն որ պետք է գնանք մի շաբաթ հետո եւ 10 օր հետո, ոնց որ ասած, այսպես հանգիստ ներվերը քո այդ հոգեվիճակը սա նորմալ գնում ես մյուս հավաքին եւ ավելի լավ է ստացվում։ Հետաքրքիր է հեշտ է, որ տանը երկու չեմպիոն կա։ Ճիշտ ասած մենք մի բանով էլ է մեր բախտը շատ բերել, որ բացի չեմպիոնը մենք իրար կարողանում ենք օգնել, որովհետեւ մի քաշային կարգում ենք։ Այտենց մի քանի կիլոյի տարբերություն է մեր տարբերությունը քաշային, տարիքայինը 2 տարվա, բայց արդեն հավասար հակառակորդներ ենք, այս վերջում Սամը ոնց որ ասած ավելի մի քիչ սկսել է ինձ բանանել, ճնշել գորգի վրա, բայց այդ ամեն ինչը, քանի որ երկուսս էլ սիրում ենք կռիվ տալ գորգի վրա մինչև վերջ, այդ ամեն ինչը մենք օգտագործում ենք գորգի վրա մարզումների ժամանակ եւ այդ ամեն ինչը օգտվում ենք դրանից եւ մրցումների ժամանակ ավելի հեշտ է լինում մեր երկուսի համար, քանի որ այդ ամեն ինչի միջով մարզումների ժամանակ անցել ենք եւ մրցումներին այդ ամեն ինչը մրցումներով ցույց է տալ այդ ամեն ինչը, որ օգտակար է շատ։ Իսկ գորգից դուրս չեմպիոնների բախում չկա բնավորության, խառնվածքի։ Ճիշտ ասած, Սամի բնավորությունը շատ հանգիստ բնավորություն է, չխոսքան, այդքան շատ չի սիրում շփվել, բայց ասեմ, որ շատ աշխատասեր է, համեստ եւ ընկերասեր, հասնող եւ ես ճիշտ ասած այդպես իրապես այդքան շատ չէ, աշխատասեր չեմ այդքան, սիրում եմ շփվել բոլորի հետ, ազատ այստեղ այնտեղ տես տարբեր, բայց Սամը այդպես չի, Սամը ավելի շատ փակ իր գործի գլխի վրա, միշտ տարբեր տեղեր իր գործերով, սիրում է որ անընդհատ ինչ-որ մեկին օգնի, կապ չունի ծանոթ բարեկամ, այսպես։ Հեշտ է Գասպարի հետ, որպես մեծ եղբայր ինքը քեզ։ Հեշտ է, ամեն գործում օգնում է ինձ, ամեն խորհուրդով իրա։ Ես էլ լսում եմ իր խորհուրդները եւ շարժվում եմ առաջ։ Գասպար 2025-ին երիտասարդների աշխարհի չեմպիոն դարձար։ Դրանից առաջ բանակայինների չեմպիոն էր, որտեղ էր ավելի բարդ։ Ճիշտ ասած, բանակայինների աշխարհի առաջնությանը որպես մեծահասակների առաջնություն, իմ առաջի մեծահասակների առաջնությունն էր միջազգային եւ աշխարհի առաջնություն էր զինվորականների, ես էլ այդ ժամանակ ծառայության մեջ էի, ամենափոքր մարզիկն էի մեր հավաքականի, մեր հունարոմական հավաքականի եւ պատասխանատվությունը շատ մեծ էր, մանավանդ որ Հայաստանում էր գտնվում մրցաշարը, ամեն կերպ մտածում էի այնպես պիտի անեմ, որ անպայման կարողանամ հաղթել, ուժով չէի զիջում հաստատ ոչ մի մարզիկից, զուտ հոգեբանական հարցեր էր, որով կարողացան մեր մարզիչները, իմ ավագընկերները իրենց խորհուրդներով հոգեբանորեն կարողացան այնպես տրամադրել ինձ, որ ես կարողացա գորգի վրա շատ լավ գոտեմարտեր անցկացնել եւ բոլորին հաղթել եւ դառնալ չեմպիոն եւ շատ շնորհակալ եմ բոլորին դրա համար եւ արդեն հաջորդ տարի մասնակցեցի մինչև 20 տարեկանների երիտասարդների արդեն իմ վերջի տարիներ երիտասարդներում մասնակցեցի Հայաստանի առաջնությանը գրավեցի առաջի տեղ եւ այդտեղից հետո Եվրոպայի առաջնություն դրանից առաջ ճիշտ ասած շատ վատ սայթակում արեցի միջազգային մրցաշարում Ռուսաստանում էինք մասնակցում Եվրոպայի առաջնությունից առաջ ճիշտ ասած լավ չդասավորվեց հենց առաջի գոտեմարտից պարտվեցի ինձանից մի քանի անգամ թույլ մրցակցի վերջի վայրկյաններին եւ այդ գոտեմարտը ինձ հոգեբանորեն ճիշտ է շատ տանջվեցի, բայց ավելի շատ ուժեղացրեց եւ ավելի շատ պատրաստեց ինձ Եվրոպայի եւ աշխարհի մրցաշարերին դրանից լիքը օգուտ քաղեցի եւ փառք կարողացա Եվրոպայի առաջնությանը գրավել երկրորդ տեղ, իսկ աշխարհի առաջնությանը դառնալ հաղթող։ Այժմ բլից հարցեր ունենք ու խնդրեմ երկուստ էլ պատասխանեք։ Ով է ավելի համար։ Ավելի համար Երկուսս։
Ով է առաջինը նեղանում։ Եղանում Սամը։ Ես։ Ով է ավելի կարգապահ մարզումների ժամանակ։ Երկուսս։ Երկուսս։ Ով է ավելի շատ լսում մարշին։ Երկուսս։ Ով է ավելի շատ սիրում հաղթել ադրբեջանցիներին։ Դե երկուսս էլ կուզենք, դա բոլորն են ուզում։ Իսկ եթե ընտրելու կարիք կա արդեն պետք է ընտրել, ով է զիջում։ Ես։ Նկատում նաև հետաքրքիր խաղեր ունեք, թենիս, բիլիարդ, հաճախ եք զբաղվում։ Ճիշտ ասած, հա, մանավանդ մրցումներից առաջ, երբ որ մրցում ենք պատրաստվում եւ տանն ենք լինում, ծրվելու նպատակով գալիս ենք այստեղ մեր ընկերների հետ, ժամանակ ենք անցկացնում, խաղում ենք այս խաղերը, լողանում ենք, շփվում ենք եւ այդպես մեր առօրյան այդ մի տեղով այդպես էլ է անցնում եւ այդպես շատ հանգիստ ենք մեզ զգում եւ տրամադրությունը բարձր։ Իսկ ով է հաղթում։ Նայա ժամանակ։ Ճիշտ ասած, դες չի լավ ենք խաղում, ուղղակի զուտ երբ որ տան ենք լինում այդ ժամանակ։ Հեշտ լինում է, որ երկու եղբայր ինչ-որ մի բանի վրա խաղակ մրցեք։ Պես, հա, լինում է։ Ինչի վրա է խաղում եք, եղբայրների մրցակցությունը ինչի վրա է։ Տարբեր բաներ էլի, հիմնական ով պետք է պատիվ տա։ Տենց առանձին ով ինչ շատ է սիրում ուտեսներից եւ մենք կարող է երկուսով խաղանք, բայց արդեն այնտեղ ընկերներն են միանում բոլորին։ Ու ինչ եք սիրում։ Կասպարն ինչա սիրում, Սամվելն ինչա սիրում։ Սամվելը շատ սուշի հետ սեր ունի, հենց մարզումներից հետո միշտ այստեղ հավաքվում ենք, մարզումից հետո ընկերներով միշտ պատվիրում ենք եւ նստում ենք։ Ես էլ ճիշտ ասած, տենց խորոված են սեր ունեմ։ Բիլիարդը շատ դեպքերով ասում են շախմատային խաղ է, հաշվարկ։ Հա, Սա համեմատել է ինչ որտեղ նշամարտի հետ։ Ինչ ընդհանրություններ կարող լինեն բիլիարդը ինչ որտեղ նշամարտի հետ կարելի համատել։ դե պետք է կողմնորոշվես, նշամարտի մեջ էլ է այդպես, որ պետք է քո մրցակցից մի վայրկյան շուտ դու կողմնորոշվես, որ հնարք բաց չթողես, եթե մի վայրկյան ուշ կողմնորոշվեցիր, հաստատ այդ նույն հնարքը նա քո վրա է կիրառելու եւ այս նույն խաղն էլ պետք է հասկանաս, որ խաղաքարով որ մեկին այնպես դու ուղղությունը պահես, որպեսզի կարողանաս հետել դրա իր փոսը, բայց շախմատն ինձ թվում է ավելի շատ մտածելու առումով ավելի շատ, քանի որ շախմատն էլ եթե ինչ-որ մի սխալ քայլ բաց թողեցիր, կարող է ճակատագրական լինել եւ այդ խաղը պարտվես եւ նույնն էլ ըմբշամարտի դեպքում մանավանդ մեծահասակներում ըմբշամարտը հիմա ես որ մասնակցեցի առաջ անգամ մեծահասակների Եվրոպայի առաջնությանը հասկացա որ այնտեղ եթե մի կես վայրկյան զգոնությունը թուլացնես կարող է ճակատագրական լինել այդ ամեն ինչը քեզ համար մի փոքր սխալի դեպքում եւ չկարողանաս հետ բերել այդ գոտեմարտը եւ ես էլ միշտ որ փոքր ժամանակվանից շախմատ եմ խաղացել ճիշտ ասած ես վերջերս այդքան էլ շատ չեմ խաղում բայց այդ խաղը իմանալով շատ եմ կապում ըմբշամարտին, որովհետև այնտեղ էլ ինչ-որ մի հատ խաղաքար որ բաց ես թողում, հետո կարող այդ խաղաքարի պատճառով ճակատագրական լինի եւ չկարողանաս այդ խաղը հաղթել։ Սա մեր չեմպիոնների տիտղոսային անկյունն է, մեդալային հավաքածում, մոտ 100-ի հասնող մեդալ։ Կասպար, որն է ամենաառաջին մեդալը եւ որն է ամենաթանկ մեդալը։ Ամենաառաջին մեդալս մինչև 17 տարեկանների պատանիների Եվրոպայի առաջնության 3-րդ տեղի մեդալն է։ Սա իմ առաջին մեդալն է Եվրոպայի առաջնությունում։ Իսկ ամենաթանկ մեդալը, որին որ շատ էի սպասում, մեծահասակների մեջ արդեն Եվրոպայի առաջնության բրոնզե մեդալն է մեծահասակների, որը որ ես բոլոր մեդալներից ամենաբարձրն եմ դասում, քանի որ մեծահասակների առաջին մեդալն է։ Սա է Սամվել Տերտերյանի ոսկե մեդալն է Եվրոպայի առաջնությունում, Սամվել ինչպիսի աշխատանք կա այս ոսկե մեդալի հետևում։
Սա տարիների քրտնաջան աշխատանք է, մոտ 12-13 տարվա, ամեն օր 2-ից 3 մարզում եւ ճիշտ աշխատանքի շնորհիվ, այս տարիների աշխատանքի շնորհիվ կարողացա այս մեդալը նվաճել։ Ինչպես հասկացա, մարզումները հիմնականում նրանց հետ է կասկածում, որ իրասին մարզվելը սիրում է։ Այո, շատ ինտենսիվ մարզումներ ենք կարողանում անցկացնել երկուսով, քանի որ երկուսով որ լինում ենք, այդպես ոնց որ մթնոլորտը ավելի սենց աշխուժ է լինում եւ ավելի լավ ենք մարզվում։ Մրցակցություն կա ձեր մեջ։ Ճիշտ ասած հիմա հա, արդեն հիմա հա, մի քանի տարի առաջ է, բայց հիմա հա ներկա դրությամբ։ Սամվել, եթե վաղը պաշտոնական գոտեմարդում էր, ով էր հաղթելի։ Ով ուժեղ է։ Իսկ այս պահին ով է ուժեղ։ Ես կասեմ, որ ինքը ներկա պահին։ Փորձենք արդեն գորգը ցույց կտա։ Միմյանց ամենաուժեղ ու թույլ կողմերը, եթե մեկ նախադասությամբ ներկայացնեք։ Մեկ նախադասությամբ ես Սամը ավելի քիչ օգնող է, քան ես գորգի վրա։ Ես կասեմ ֆիզիկապես ավելի ուժեղ ասպարա։ Չեմպիոնի հետ այսօր երկու ուժեղ ըմբիշների հետ է։ Երկու եղբոր, որոնք արդեն իսկ հասցրել են աշխարհի ու Եվրոպայի չեմպիոն դառնալ։ Նրանց հաջողության գրավատանը միասնականությունն է ու միմյանց հանդեպ հավատը։ Դե ինչ տղաներ, ձեզ մաղթում եմ, որ շատ շուտով ձեզ շնորհավորելու առիթ ունենամ նաև մեծահասակների աշխարհի ու Եվրոպայի չեմպիոն դառնալու կապակցությամբ։ Շնորհակալություն, մենք էլ կփորձենք բոլորի սպասելիքները արդարացնենք եւ մեր հայացքի դրոշը բարձր պահենք տարբեր երկրներում։ Դե ինչ, իսկ դուք սպասեք նոր չեմպիոնների։